քաղաքացիներին, այստեղ հավաքված քաղաքացիներին։ Լավ եկո, հրա։ Եկա։ Ուղղակի պարզաբանումներ տրվեցին, նրանք դժգոհ մնացին, շարունակում են այստեղ ակցիան, թե ինչ պահանջով այդպես էլ չի հստակեցվում, որովհետև ինչպես ընթերցեց Արցախի Հանրապետության պատգամավոր Աշոտ Դանիելյանը, Սամվել Շահրամանյանը այս թեմայով հաղորդում ներկայացրել է, հարցաքննվել է։ Սա մշտական ներկայացուցիչն է։ Մենք հարձակվենք Ղարաբաղը, սա մեր վերջին տարածքը։ Հարձակում, Պարոն ոստիկան, տեսնում եք, որ օրինակ դարպասների վրա են բարձրանում։ Քայլեր չպետք է ձեռնարկվեն ըստ ձեզ։ Երկրորդ էտաժում թող եկենա, խոսա ժողովուրդը պատասխան է տվել։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Հարգելի հետևողներ, իրավիճակը նորից լարվում է։ Դու գիտես ես ով ենք։ Կներես է որն արա։ Всё։ Դու ինձ հիշի, դու անձամբ ինձ հիշի։ Դու լավ հիշի ինձ, արա։ Ձունը վրեն մի հատ։ Տպե հաբրգել եք արա սաղը։ Դրանք հետ են։ Պատգամավորներն ինչ Ախպեր, տեսնում չես, նրանք դուրս են եկել, որ ինչ-որ մի բան անեն, ասեմ, որ էս մեկին բռնեն տանեն, պետք չէ, էլի։ Տերդարյան Հայաստանը ժողովուրդ ասում է, փախալ է, կրել չկա։ Չի վախենում, ախպեր, վախենում։ Չի վախենում։ Հա, բաց Եկա միտինգ կանի, չկա մարդ։ Մարտին սպասը ես էլ կյա։ Հարգելի հետևողներ, այս պահին որոշեցին ուղղակի դարպասները տեղահան անելով մուտք գործել։ Նշեմ, որ այստեղ ոստիկաններ են կանգնած։ Արի, արի։ Եվ որ Պարոն ոստիկաններ, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, տեսնում եք այնտեղ։ Նշեմ, որ այստեղ կանգնած ոստիկաններ կան, որոնք չեն միջամտում, ուղղակի կանգնած են։ Հիշեցնեմ, այս ոստիկանները ցանկացած այլ պարագայում անցնում են ակտիվ գործողությունների, այլ ակցիաների պարագայում։ Մեր մարդու իրավունքների պաշտպան է, ռուսականություն է խոսում։ Հայ մարդու իրավունքների պաշտպան է,